Шагадрум. Шутов. Ողջույն, ողջույն. Այսինքն երկու վիրավորա, չէ՞։ Երկու վիրավորա, չէ՞։ Ոնց է վիճակները, կոշիկները հելած։ Այսինքն այն մեքենան բրթելուցն եղել է, սխմել, հա՞։ Հա, այսինքն ռազմառոտը ոնց որ ինքն արը։ Հա, շրջադարձ։ Շրջադարձ խփել է, ցես տանել է։ Այսինքն այսի կոշիկներն է։ Լապակին, դիմապակին լրի, բա անվտանգության բարձիկները սա բացվել է։
Այսինքն էս մեքենայի արանքն է մնացել։ Մեքենայի արանքն է մնացել։ Լավ, կարող եք այն։ Բրթելուց ոնց որ դրան կողքն է, էլի արանքն ոնց որ դժի։ Երկուսն էլ Արտաշատ հիվանդանը, չէ՞, Արտաշատ են դեղապ։ Այս դուժողին տարել են Էրեբունի։ Հա, տարել են Էրեբունի, հա։ Բայց Արտաշատի հիվանդանոց նա եկել էլի առաջինը։ Բժիշկները, հա։ Հլը հետ ընգեր, հետ։ Եսի չի առանձնանում ես լուսը, չտա եղածը գոդրի, հետի կայնի առանձնանում ա։ Հլը հետ ընգեր։ Հանգարդ է։ Հանգարդ է։ Հանգարդ է։
Ենետի կարաս հանես։ Միսա գանի, միս մեքենան անի, միանգամից անի, չէ։ Ոչ չէ։ Բայց մի քիչ շմատրենք, էսի։ Չէ, իրա կարծեք, կարծեք։